Խաղամոլությունը տարածված է ամբողջ աշխարհում, այն արդեն չի հարցնում ոչ սեր, ոչ տարիք, ոչ էլ սոցիալական խումբ, ովքեր են դառնում խաղամոլ, ինչպես կարելի է բուժել այս եւ այլ հարցերի մասին կզրուցենք ինտրահոգեկան առողջության կենտրոնի ղեկավար հոգեբան Խաչատուր Գասպարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Գասպարյան, մի ժամանակ ասում էին, որ խաղամոլներ ավելի շատ կան այն երկրներում, որոնք նոր են զարգանում կամ վատ զարգացած են, բայց ժամանակը ցույց տվեց, որ կարծես թե այդպես չէ, հիմա խաղում են բոլոր երկրներում, ովքեր են դառնում խաղամոլներ։ Շատ տարբեր պատճառներ կա խաղամոլ դառնալու, բայց նախ կուզենայի ասեմ, որ խաղամոլությունը հոգեկան հիվանդությունների դասակարգման մեջ դիտվում է որպես անձի հիվանդագին սովորությունների, հակումների եւ սովորության խանգարումների մեկ տարատեսակ, այնտեղ նույնիսկ շիֆր կա այդ ձեւի։ Այնպես որ ես կուզենայի մեր հետևողները, ովքեր որ դիտում են այս հաղորդումը, նկատի ունենան, որ դա հիվանդություն է, այնպես ինչպես հիվանդություն է սրտանոթային բնույթի տեսողական եւ ցանկացած այլ հիվանդություն, որտեղ մեզանում ընդունված է, որ մենք դրան չենք վերաբերվում որպես հիվանդություն։ Մեզ թվում է, որ դա այդպիսի մի սովորություն է, որից հեշտությամբ կարելի է հրաժարվել, բայց դա այդպես չէ։ Մեր օրերում հիմա խաղում են թե կանայք, թե տղամարդիկ, ինչպիսի հոգեբանական արժեքներն են ցող մարդիկ գնում դառնում խաղամոլ։ Շատ հաճախ ասում են ավելի ցածր ինքնագնահատական ունեցող մարդիկ են դառնում խաղամոլ կամ անինքնավստահ։ Գիտեք, մի քանի բազմաթիվ ավելի շուտ պատճառներ կան, եւ մենք չենք կարող այդպես մատնանշել, եթե այսպես, ապա խաղամոլ պետք է դառնան, դա այդքան էլ այդպես չէ, որովհետեւ գիտեք, հոգեկանը ինչ բարդ եւ յուրահատուկ կառուցվածք ունի։ Երբեմն ասում են, որ հոգեկանը մի մարդու հոգեկան ավելի առեղծվածային եւ բարդ է, քան թե ամբողջ տիեզերքը, որովհետեւ հոգեկանի մեջ, սինապսների մեջ բազմաթիվ կապեր կան միլիոնավոր, միլիարդավոր բջիջների մեջ, որոնց մասին միանշանակ եւ հստակ պատկերացում դերևս չեն կարող ունենալ, եւ այդպես ֆորմուլա ասել, եթե այս, ապա արդյունքը սա է։ Բայց կարող ենք ասել այն նախադրյալները կամ գործոնները, որոնք կարող են նպաստել, որպեսզի մարդը իր մեծ տարիքում կամ պատանեկան տարիքում խաղամոլ դառնա։ Առաջինը նշվում է այն, որ ընտանեկան կոնֆլիկտային հարաբերությունները, եթե ծնողների մեջ եղել են կոնֆլիկտներ։ Երկրորդը գործոններից մեկ այն է, որ կարող է ժամանակից շուտ ծնողներից մեկից զրկվելը։ Երրորդ գործոնը այն է, որ ընտանիքում փողը դիտվում է որպես ֆետիշ, փողի գերագնահատման, այդպիսի ընտանիքներ կան, որտեղ ընտանեկան կարևոր արժեքը ոչ թե հարաբերություններն են, հոգևոր բնույթի դրսևորումները, այլ նյութականը, գեր նյութապաշտական ընտանիքներ կան։ Եվ ստացվում է, որ այդ ընտանիքներում որտեղ, եւ մեկ ուրիշ հետաքրքիր գործոն էլ կա, որ այն դեպքում, որ ծնողները որպեսի երեխային մոտիվացնեն այս կամ այն արարքը կատարելու կամ դպրոցում լավ սովորելու, նրանք ամեն անգամ իրեն գումար են խոստանում, եւ ստացվում է, որ կապ է ստեղծվում երեխայի գումար վաստակելու եւ այս կամ այն արարքը, բայց նրանք բոլորը, նորից եմ կրկնում, միանշանակ գործոններ չեն։ Կարող է լինել ընտանիք, որտեղ այդպիսի մեթոդով երեխային ստիպեն անել բաներ, բայց երեխան խաղամոլ չդառնա։ Ուրեմն, եթե ամփոփելու լինենք, պետք է ասենք, որ գործոնները, որոնք դարձնում են մարդու խաղամոլ, շատ անհատական են, պետք է նկատի ունենանք, որ խաղամոլությունը դա վարքի խանգարում է, սովորության եւ հակումների խանգարում է։ Պետք է նկատի ունենանք նաեւ, որ խաղամոլության դրսևորման դեպքում մարդը ունի այսպես կոչված կախյալության խանգարում, դա նշանակում է, որ այստեղ կամային ճիքերը, կամքը չի կարողանում աշխատել այնպես, ինչպես ցանկալի կլիներ, որ ինքը։ Եվ մի կարևոր հանգամանք էլ կա, որ խաղամոլը իր գիտակցության մեջ ձեզնից, ինձնից ավելի լավ գիտի, որ խաղալը վնասակար է, որ չի կարելի խաղալ, որ դա իրեն վնասում է։ Ովքեր խաղում են, հիմնականում ասում են, գնացի, պարտվեցի, դուրս եկ, այսինքն իրեն գիտեն, որ միշտ պարտվում են, հոգեբանուեն ենք տրամադրվում։ Բայց կա մի հատ այդպես թաքուն առեղծվածային զգացում յուրաքանչյուրի մոտ, որ ինձ սպասվում է հաղթանակ, որովհետև մեկ ուրիշ հետաքրքիր ֆենոմեն էլ կա, որպես կանոն
այդ խաղերը, որոնք եւ արցանց եւ ասենք իրականում մարդիկ գնում են ինչ որ ապարատների հետ են խաղում կամ թղթախաղերի ժամանակ, դրանց մեջ ապարատայի եւ արցանց խաղերի մեջ որպես կանոն նոր գրանցված քսնակ մարդկանց շատ մեծ շահում է ծրագրավորված, այսինքն դրանք նախապես ծրագրավորված են եւ այդ մեծ շահումը դրական ամրապնդում է առաջացնում եւ ամեն անգամ երբ որ նրանք պետք է նորից գնան խաղադրույք կատարեն կամ արցանց կատարեն, նրանց մոտ կա այդպիսի թաքուն համոզմունք, որ այս անգամ իմ բախտը կբերի, այս անգամ երևի ես կկարողանամ։ Կան մարդիկ, ովքեր 1-2 անգամ մեծ գումար են վաստակել, բայց հետագայում տարիների ամիսների ընթացքում տասնյակ հարյուրավոր անգամներ ավելի կորցրել են, բայց միշտ իրենց մեջ կա մնացած ամրապնդված այն զգացումը, որ այն առաջի կամ երկրորդ կամ երրորդ անգամ ինչքան մեծ գումար է շահել, եւ իրենք շարունակաբար շատ հետաքրքիր արտահայտվել է մեր հայրենակից Գրիգ Գրիգորյանը, նա ասել է, որ ինքը ունենալով սեփական խաղատուն, ասել է, որ խաղի մեջ մենակ մի դեպքում կարող ես հաղթել, եթե խաղատունը քեզ է պատկանում։ Բոլոր խաղատուններում չկա ժամացույց, անգամ պատուհաններ, այսինքն դա այն հոգեբանական գործոններից է, որ ազդում է մարդու վրա, ինքը ժամանակի զգացողությունը կորցնում է։ Ավելին, եթե դուք Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ Ատլանտիկ Սիթի կամ Լաս Վեգաս գնաք, որտեղ հայտնի մեծ խաղատների ցանց կա, այնտեղ ձեզ ձրիաբար հյուրասիրում են տարբեր բնույթի խմիչքներ, եւ ալկոհոլային եւ ոչ ալկոհոլային, այնտեղ կան ցենց մթնոլորտ, որտեղ որ յուրահատուկ մտածված է հոգեբանորեն մարդուն այնտեղ ավելի երկար պահելու համար։ Իսկ մարդը, որ սկսում է արդեն խաղալ, ինքը վարքի ինչպիսի դրսևորում է ունենում, որ ասենք հարազատներ կարողանան սկզբում միանգամից հասկանալ։ Որպես կանոն խաղամոլները դառնում են ինքնամփոփ, որպես կանոն նրանք ոչ մի ուրիշ բանից հաճույք չեն ստանում բացի խաղալուց, այդ ժամանակ պատճառը, որ նրանք կախված են եւ նորից գնում են խաղալու, նրանց մոտ տեղի է ունենում շատ յուրահատուկ հաճույքի նախտագնապի, այն պահին, որ խաղադրույքը պետք է կատարեն, եւ այնուհետեւ սպասում է իրենց մեջ առաջացնում է մեծ ոգևորություն մինչև պարտվելը, եւ պարտվելուց հետո հնարավոր է, որ նրանց մոտ առաջանա հուսահատվածություն, բայց կախված նրանից, թե ընտանիքի անդամները, շրջապատը, ընկերները ինչպես են վերաբերվում նրա խաղամոլության փաստին, դա կարող է ավելի ամրապնդվել, եթե ընտանիքը նրան կոպտում է, վիրավորում է, անձը նսեմացնում է, նշելով, որ դու արժանի չես մարդկանց, չես կարողանում քեզ հավաքել։ Ես ուզում եմ մեր հետևողներին նաև բացատրել այդ, որ խաղամոլության այդ վերևում, որ ասեցի, որ գիտակցության մեջ չի խաղամոլության դրդապատճառը, դա ավելի անգիտակցական կամ ենթագիտակցական ցանկություն է, այնպես ինչպես ասենք ծխախոտից կախված կամ ալկոհոլից կախված մարդը ինքը շատ լավ գիտի, որ ծխախոտը վնասակար է, ինքը չի ուզում, որ իր երեխան կամ իր շրջապատի մարդիկ, ովքեր հարազատ սիրելի են, ծխեն, այսինքն ցանկությունը ծխելու գիտակցության մեջ հստակ է, որ դա վնասակար է, դա հիվանդագին է, դա կարող է մարդուն բազմաթիվ խնդիրների առաջ կանգնեցնել, բայց պահանջը այնքան մեծ է, որ նա գիտակցության մեջ իմանալով այդ ցանկությունը ցանկալի չէ, այնուամենայնիվ շարունակում է առաջնորդվել չգիտակցված մղումներով։ Նույնը տեղի ունենում խաղամոլության ժամանակ, նրանք մարդիկ շատ լավ գիտեն, խաղամոլները ի մոտ ժամանակին մենք ծրագիր ունեինք, շատ խաղամոլների հետ էինք աշխատում, խումբ էինք ձևավորել, նրանք այնպիսի արտահայտություններ են երբեմն ունենում խաղամոլության մասին, որ ես նշում եմ ինձ մոտ, որովհետև մեկ ուրիշ խաղամոլի դա ասեմ, այսինքն նրանք շատ լավ գիտակցության մեջ չի խնդիրը, կա անգիտակցության մեջ այդ կախյալության, եւ ինչն է օգուտը խաղամոլության, որ ցանկացած կախյալության, ոչ միայն խաղամոլության, դա կարող է լինել նյութերի չարաշահման դեպքում, կարող է լինել խաղամոլությունից բացի նաեւ ալկոհոլիզմի չարաշահման, բազմաթիվ այդպես գողամոլության ժամանակ, այսինքն մոլուցքների ժամանակ, երբ որ մարդը կպչուն ձևով անընդհատ այս կամ այն սովորությանը դիմում է, մի քանի հետևանքներ դրական են։ Մեկը այն է, որ նախ մարդը
ժամանակավորապես իր խնդիրներից կարծես հեռանում է, հայտնվելով խաղի մեջ։ Ասենք մեկը կարող է համակարգչային խաղից կախված լինել, եւ ամեն անգամ, որ ինքը այդ համակարգչի խաղը խաղում է, ընդ որում համակարգչային երկու տիպի կախյալություն, մեկը որ խաղեր, որտեղ դերեր են ենթադրում, օրինակ ասենք մարդը դառնում է ոստիկան, զինվոր, կրակում է, սպանում է, այդպես, եւ շատ կան այդպիսի ագրեսիվ խաղեր, սպանությունը նպատակն է այդ խաղի մեջ, սա ունի շատ իրենից բխող վտանգներ։ Մյուս տարբերակը կա, որ ինչ-որ միավորներ են հավաքում, կամ թվեր են ավելանում, կամ ոսկիներ են շատանում, եւ դա այդպես ամեն անգամ ավելացնում է իր կեղծ, ավելացնում է իր ինքնագնահատականը, բայց հետո երբ որ մարդը գնում է իսկական կյանք, տեսնում է, որ այդքան էլ այդպես չէ, ավելի հաճելի է իրեն գալ այդ երևակայական խաղի աշխարհին մտնել եւ այնտեղ ոսկիները կամ, չգիտեմ, միավորները ավելացնել եւ ժամանակավորապես ապրել կեղծ ինքնախաբեություն, որ ես լավն եմ, ես ուժեղ եմ, բոլորից առաջ եմ։ Նույն կերպ խաղամոլության ժամանակ մարդը մի տեսակ կարծես լցնում է այնպիսի մի դատարկություն, որը իր կյանքի ընթացքում չի կարողացել լցնել։ Դա կարող է լինել կյանքի իմաստի հետ կապված, կարող է լինել անձնական ինչ-որ շրջադարձային խնդիրներ, բայց այստեղ կարևոր հանգամանք կա, որ մենք պետք է լայն նայենք խնդրի եւ սոցիալական դրդապատճառները եւ հոգեբանական դրդապատճառները։ Իսկ եթե դուք մեկն եք, որ գտնվում եք բոլոր խաղամոլների շրջապատում, պատանին ասենք, հավանաբար, որ ինքը կխաղա, ավելի մեծանում է ռիսկը, բայց ուրիշ էլի շատ գործոններ կան, որոնք պետք է հաշվի առնենք, եւ ամենագլխավոր պայմանը աշխատանքի ընթացքում նա այն է, որ ինքը խաղամոլը ցանկանա, որ դիմի մասնագետի եւ խնդրի, որ իրեն օգնեն։ Որպես կանոն, այն դեպքերը, որոնց հետ ես առնչվել եմ, 70-75% դեպքերում իրեն գալիս են, որովհետեւ ընտանիքը ուզում է, որ իրեն կան, ծնողները, շրջապատը։ Հետևանքների մասին երևի արժե մի քիչ բացատրել, չէ՞։ Ինչ է տալիս կամ ինչի է հանգեցնում խաղամոլությունը։ Նախ եւ առաջ աստիճանաբար մարդկանց խաբելով ընտանիքի ունեցվածքը, հարստությունը, ոսկիները կամ արժեքավոր իրերը գողանալով եւ վերածելով դրամի, որպեսզի խաղան, գիտեք, մարդը ամեն ինչ անում է, որ տարբեր հնարավոր ձեպքերում դրամ կուտակի եւ դրանով խաղա։ Դա իր եւ հետաքրքիր է, որ որոշ խաղամոլներ թյուրիմացաբար կարծում խաղալով կարող են այդ ապարատին կամ արցանց, չգիտեմ, ծրագրին պատժել, որ հետ ստանան այն, ինչ որ կորցրել են։ Դա երբեք հնարավոր չի, երբեք չի կարող պատահել ծրագրերը այնպես գրված լինեն, որ որևէ խաղացող հաղթի այդ, որովհետև ծրագրերը այնպես են մշակված, որ որոշ տոկոսը մրցանակ է գալիս, մի տոկոսը գնում է այդ ծրագրերի ղեկավարներին, մի տոկոսը գնում է աշխատավարձ, մի տոկոսը գնում է, չգիտեմ, տարբեր բաների վրա է ծախսվում, բայց երբեք ոչ ոք թող չպտածի, որ հնարավոր է, որ ինքը կարողանա հաղթել եւ այդ գոյություն ունեցող սարքերին, ապարատներին։ Իսկ ինչ վերաբերվում է թղթախաղին, որտեղ որ չկան ծրագրեր, մեքենաներ, այնտեղ նույնպես գործում է հավանականության տեսությունը, իսկ հավանականության տեսությամբ հնարավորությունը, որ դուք միշտ կունենաք 4 իրար նման քարտ, որը ասենք թե հաղթանակի երաշխիք է, հավանականության տեսությունը բացատրում, որ ունի այսքան հավանականություն քարտերի քանակը, բազմում պատկում է, ես հիմա չեմ ուզում անցնենք մաթեմատիկական գործողության, բայց այնքան փոքր է հավանականությունը, որ եթե 1-2 անգամ այդ հավանականության տեսության համաձայն ձեզ հաջողվի հաղթել, վստահեցնում եմ, որ 3-րդ, 4-րդ, 10-րդ անգամ դուք պարտվելու եք։ Եվ մենք կարող ենք նաև տեսնել, որ աստիճանաբար նա կորցնում է իր սոցիալական դիրքը, շրջապատում սկսում է նրան չվստահել։ Ես դեպք գիտեմ, որտեղ ինքը իր հեռախոսները անթադ փոխում է, ինչու, որովհետև այդ համարի վրա զանգում են շրջապատի հարազատներ, ընկերներ, բարեկամներ ճշտելու համար, երբ պետք է վերադարձնի պարտքը։ Պարզա, որ ինքը երբեք պարտքը չի վերադարձնի։ Բազմաթիվ բանկային
բաների մեջ համտնում, ընկերներին, ընտանիքի անդամներին, հարազատներին, ներգրավում այդ բանկային պատմությունների մեջ, խնդրում է, որ այնպիսի պատճառներ աբերում, որ երեխան հիվանդանոցում է, հիմա շտապ պետք է 400 000 դրամ, եթե 10, ես քեզ 3-4 օրվա մեջ փողունեմ ստանալիք, պետք է ստանամ, ուղղակի հիմա այս բանին չկա, եւ մարդիկ շատ անգամ սենտիմենտալ են, հավատում են, եւ ուզում եմ ասել նաեւ որ խաղամոլները իրենք մեծ հմտություն ունեն մտնելու այդպիսի դերի մեջ եւ համոզելու, որտեւ երևի իրանք էլ թաք ունեն, իրենք իրենց հավատում են այդ դերին, այսինքն շատ լավ դերասաններ են, վերապրման դերասաններ, ովքեր այդ պահին բեմի վրա զգում են այն, ինչ որ կզգար այդ հերոսը, եւ մարդիկ գնում են այդ ամեն անգամ նրանք շրջապատ են փոխում, սա էլ է հատկանշական, որտեւ հին շրջապատում բոլորը արդեն բացահայտել են, այլևս իրեն կարևորություն եւ ուշադրություն չեն դարձնում։ Բացի դրանից նա կորցնում է իր սոցիալական դիրքից բացի կորցնում է իր որպես կանոն աշխատանքային դիրքերը, բայց պատկերացրեք, որ աշխատանքի տեղում տարբեր մարդկանցից ինքը փող է պարտկվեցնում, չի վերադասում, հետո աստիճանաբար սկսվում է այդ մասին ծավալված խոսակցություններ, որոնք բնականաբար նրա իմիջի վրա են ազդում, մեր ղեկավարությանն է հասնում, երբեմն անկործանում են աշխատանքը, եւ ասեմ, որ սա ինքնակործան վարկագից է եւ մեծ ռիսկ կա սուիցիդի, շատ դեպքեր կան նկարագրված, որտեղ խաղամոլության արդյունքում այդ պարտվածության զգացումը վերջի վերջո հանգեցնում է դեպրեսիվ ծանր դեպրեսիվ էպիզոդի, եւ վերջի վերջո նա կարող է ունենալ մտքեր ինքնասպանության մասին կամ ունենալ նույնիսկ ինքնասպանության փորձ կամ ինքնասպանություն գործել։ Ուրեմն ես նկարագրեցի ամենաբացասական եւ անցանկալի հետևանքները, որոնք բխում են խաղամոլությունից։ Եթե մարդը մեկ անգամ սխալվել խաղացել է, այդ պահից ինքը պետք է իրեն զսպի, հետ կանգնի, ինքնուրույն կարող է դա անել, թե պետք է։ Այո, մարդիկ կան, որ մի քանի անգամից հետո կարծես ուշքի են գալիս, կամ եթե դուք այնակ պատահել է, երբ որ ես ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մի քանի անգամ պատահել է, որ մեն ընկերներով առաջարկել են գնալ խաղատուն Atlantic City New York-ին, ոչ հեռու, կամ Los Angeles-ում են գնացել են Las Vegas։ Իմ տակտիկան հետեւյալն է եղել, որ իմ գրպանի հնարավորության մեջ առանձնացնել գումար, որով ես պետք է ուղակի փորձեմ դա ինչ է, ինձ հետաքրքիր է դա, բայց դա ավելի ժամանցային բնույթ է, եթե որ այդ նախատեսված գումարը ավարտվել, ես չեմ շարունակել, չեմ ասել մի քիչ էլ ավելացնեմ, այլ մեջը կա գայթակղություն, կողքի ասենք ապարատը սկսում է շատ փող տալ, դու մտածում ես ինձ էլ կարող անման բաժին նման ճակատագիր է սպասվում, ինչու չշարունակեմ, հետո սկսում են ուրիշներից մարդ վերցնել, հետո մարդիկ իրենց տունն են գրավի տակ դնում, իրենց մեքենան, իրենց ունեցվածքը, եւ աստիճանաբար կարող են հասնել ամենա անցանկալի եւ ինքնակործան վիճակների։ Եթե իրենք չեն կարողանում ինքնուրույն կանգ առնել, սկզնական շրջանում դիմում են հոգեբանի, չէ՞։ Իսկ բուժման մեթոդների մեջ ասում են, որ ամենաօգտակարը հիպնոսն է, այդպես է։ Ընդհանրապես հիպնոս ասվածը մի քիչ ժողովրդական այդպես մակարդակում այնքան էլ ճիշտ ընկալում չունի, որովհետև հոգեբանության մեջ այն հիպնոսը, որը հայտնի է, որը ինքը ժամանցի նշանակություն ունի, որպիսի ասենք դալիճներում հավաքել մարդկանց տպավորություն թողնել, ինքը ժամանցային է, կա հոգեբանական գիտական գիտահեն, այսպես ենք ասում, ապացուցողական հոգեբանության վրա հիմնված հիպնոսի ձևեր, այդ հիպնոսի ձևերը դրանք այդպեսին չեն, որի ժամանակ մարդուն լրիվ անջատում ես իրականությունից, այսինքն ինքը տրանսի մեջ չի, ինքը գիտի, որ դու հիմա այս մեթոդը կիրառելու ես, բայց մեջը կան հիպնոտիկ էլեմենտներ։ Ուրեմն երբ որ մենք ասում ենք հիպնոս բառը, շատ զգուշ պետք է կիրառենք, այդ այն չի, որ դալիճներ են հավաքում, հանդիսատեսը նստած է եւ մի քանի հոգի բեմի վրա ինչ որ բաներ են կատարում, դա շատ վտանգավոր գիտական տեսանկյունից անընդունելի մեթոդ է, որովհետեւ մենք չգիտենք, թե ինչ է կատարվում անգիտակցության հետ եւ ինչ հետևանքների այն կարող է հանգեցնել, բայց բազմաթիվ էլեմենտներ հիպնոթերապիա կա, օրինակ մասնավորապես Էրիկսոնյան հիպնոսը կա, կա նաև ասենք աչքերի ակնապիշի շարժման հատուկ մեթոդ, որը նույնպես հիպնոտիկ էլեմենտներ է օգտագործում, NLP-ի մեջ կա հիպնոտիկ որոշ էլեմենտներ,
նեյրոլինգվիստիկ ծրագրավորման, բայց դրանք գիտական հիմնավորված ձևով են կիրառում հիպնոսը։ Ուզում եմ ասել, որ ամենակարևոր շրջադարձային կետը բուժման սկսվում է այն պահին, երբ որ խաղամուլը ինքը համոզվում է, որ այսպես ինքը ի վիճակի չէ այլևս շարունակել, եւ ինքը այլևս ամբողջովին գտնվում է այդ կախյալության ճիրաններում, ինքի վիճակի չի կառավարել իր կյանքը, այլ խաղն է կառավարում իր կյանքը, եթե նա հասկանա դա եւ ընդունի, եւ այդ դեպքում հնարավոր է, որ հոգեբանը, ներառյալ նաեւ երբեմն պետք է նաեւ հոգեբուժի, համատեղ կարողանան օգնել։ Բայց ինչպես ալկոհոլիզմի, նարկոմանիայի, այնպես էլ խաղամոլության պարագայում ցավոք սրտի բուժման արդյունավետությունը շատ ավելի, կեսից ավելին անարդյունավետ է, մի շարք պատճառներով։ Դա կարող է լինել ժամանակավոր լավացում, եւ հաջորդ անգամ ուժեղ ստրեսային պատճառով նրանք նորից գնում են հետ իրենց հիվանդագին սովորության, ասենք ալկոհոլին կամ խաղամոլությանը։ Կարող է լինել իրավիճակ, որտեղ ինչ-որ ժամանակ ամիսներ չեն խաղում, թվում է ամեն ինչ դասավորված է, այլևս բան։ Եվ գիտեք, շատ դեպքերում, որպես կանոն, նրանք փլուզում են նաև իրենց ընտանիքը, որովհետև ամուս կինը, ասենք երեխայի հետ, ես հիշում եմ, որ այդպիսի դեպք ինձ մոտ էին բերել այդ երիտասարդին, ընտանիքը շրջապատը, բոլորը այլևս երես են թեքել իրենից, որովհետև որևէ կերպ չգիտեն ինչպես վարվեն այդ ամբողջ պատմությունները, մի տեսակ ոնց որ ինտրիգաներ, խապկանքներ, որի մեջ նրանք բոլորին ներգրավում են, մեկի մասին մեկույսին վատ բաներ ասել, որ իրար հետ խնդրահարույց լինի, որ ինքը շահ ունենա այդտեղից, եւ ինքը եկել էր ինձ մոտ, եւ փոխանակ մենք աշխատեինք խաղամոլության մասին, ինքը ինձ ասում է, որ ինքը կարողացել է ճշտել, որ իր կինը, էքս կինը, որը թողել գնաց դա երեխայի հետ, իր դպրոցական դասարանցիների հետ հանդիպել է, եւ այնտեղ մի հատ տղա է եղել, որը նախկինում իրանք իրար սիրում էին, եւ գիտեք, դրանք այդպիսի արգումենտներ են, որոնք այս պարագայում տեղի չեն։ Նախ եւ առաջ, եթե կինը քեզնից բաժանված է, թեկուզ եւ ոչ պաշտոնապես, դա իր գործն է, ինքը ուզում է ինչ-որ մեկին հանդիպի, թե ոչ։ Եվ երբ որ դու իրան բերում ես իրականության դաշտ, ինքը շատ հուսահատում է, որովհետև ինքը այնպեսի ոգևորությամբ էր եկել, ու մտածում է, ես չի ասել, որ սենց կարող ասելու, որ վերջի, ասենք, մի ամիսը չեմ խաղացել, բայց եկել էր, որ տես ինչա բացահայտել։ Հետո իրանք որպես կանոն, մենք հոգեբանության լեզվով ասում ենք ռացիոնալիզացիա, բերում են այնպիսի արգումենտներ իրենց խաղա բացադրելու, ինչպես ասենք հարբեցողը իր խմելը բացահայտելու համար, ասում է, որ մեկ ասում է, որ ես լսել եմ, որ սպիրտը վնաս է շաքարին, օրինակ սպիրտը, որ լցնես շաքարին, հալածնում է, դա համար ես շաքարախտ ունեմ, շատ եմ ուղի խմում, որպեսզի շաքարախտը, դա այսինքն ամենանհեթեթ բացատրությունն է, որ կարելի է լսել, որովհետև բժշկական տեսանկյունից, նույնիսկ հոգեբանական տեսանկյունից այդ ինչ որ ասվում է, դա կեղծ ինքնախաբերություն է։ Իսկ կա վիճակագրություն, ավելի շատ կանայք են հիմա խաղում, թե տղամարդիկ։ Այո, կանայք միշտ ավելի քիչ են խաղում, եւ ալկոհոլիզմի մեջ էլ կանայք ավելի քիչ են, բայց կա այդպիսի մի պատկեր ալկոհոլիզմի ժամանակ, խաղամոլության ժամանակ, որ կանանց մոտ սկսված ալկոհոլիզմը գրեթե չի բուժվում, եթե տղամարդկանց մոտ ինչ-որ հավանականություն կա բուժման, եթե իրանքան կանանց ալկոհոլիզմը որպես կանոն չի բուժվում, եւ նույնը խաղամոլությունը, ցավոք սրտի մենք Հայաստանում հստակ ստատիստիկ տվյալներ, վիճակագրական տվյալներ չունենք եւ չենք կարող խոսել այդ մասին, բայց մի բան պարզ է, համաշխարհային առողջապահական կազմակերպության հետազոտությունը եւ նաեւ Ամերիկայի միացյալ նահանգներում պարզում է, որ մարդկանց շուրջ 50%-ը, 48%-ը պոտենցիալ ունեն խաղամոլ դառնալու, այսինքն մեր մեջ այդ ազարտը, որ կա, այդ մոլուցքը, որ հաճույքա պատճառում, մեր կոպիտ ժողովրդական լեզվով ասում են կայֆ, կայֆա պատճառում, դա թաքնված 48%-ից մեջ կա այդպիսի պատրաստականություն, պարզ է, որ դրանցից միայն այդ 2 կամ 3 կախված թե որ երկրում տոկոսը կարող են գնալ դեպի խաղամոլություն, բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ 2-3% բավականին մեծ թիվ է։ Իսկ մեր ինչ էր պատահում մեր իրականության մեջ, մինչև վերջերս
բոլոր խաղերը եւ ասենք այդ հատկապես ինտերնետային հիմքի վրա ստեղծված խաղերը դրանք թույլատրելի էր գովազդել ամբողջ Երևանը հեղեղված էր եւ ոչ միայն Երևանը հեղեղված էր դրանք գովազդներով եւ դա շատ վտանգավոր անդրադարձ էր ունենում հատկապես զարգացող սերունդի վրա եւ շատ-շատ այդպիսի գործոններ կան մեկ ուրիշ բան որի մասին մենք խոսում ենք դեռևս պայմանավորվելու ընթացքում կան հետազոտություններ որոնք ապացուցում են որ ծանր ստրեսային տրավմատիկ ապրումներից հետո մարդկանց մի մասը կարող է գնալ դեպի դեստրուկտիվ կամ ապակառուցողական վարքի ձևերի այդ ձևերի մեջ մտնում է եւ ալկոհոլիզմը եւ խաղամոլությունը եւ ագրեսիան, որը կարող է ուղղորդել թե հասարակության, թե ընտանիքի անդամների միջեւ, եւ մենք ապրել ենք նմանատիպ ծանր տրավմատիկ իրողություններ, սկսած դեռևս COVID-ից, հետո 2020 թվականի պատերազմից, հետագայում այդ բոլոր շարունակական գործողությունները, որը կատարվում էին մեր եւ Արցախում եւ սահմանների վրա եւ միջեւ իսկ էթնիկ զտման այդ հանգամանքը, որը անցել տարվա սեպտեմբերին էր, դրանք բոլորը պատճառ են, որ մարդը կարող է այլևս ապրել, շարունակել ապրել ոչ թե կոնստրուկտիվ, այլ դեստրուկտիվ վարքի ձևերով, դրանցից մեկը խաղամոլությունն է։ Խաղատները Երևանից հեռացնելը դա ինչ-որ դրական ազդեցություն ունեցավ։ Ինձ թվում է, որ հեռացնելը ավելի ուզենք չուզենք հասանելիությունը պակասացնում է, բայց ուրիշ երկրներում այդպիսի մի ավելի լավ փորձ կա, որ իրենք առանձնացնում են շատ ավելի ցանկացած ուրբանիզացված, հիմա եթե տարել են Աբովյան, Աբովյան քաղաքին ինքը ավելի մոտ է, ասենք։ Ես կարծում եմ, որ պետք է մտածել այն մասին, որ ընդհանրապես առանձին մի կղզի սարքել, եթե ուզում են այդ կղզին նկատի ունեմ ծովի մեջ, այլ որևէ, ասենք, չգիտեմ, ամայի վայրում, եւ հասանելիությունը այնտեղ այնպես անել, որ դժվարացնել, ինչպես ասենք ծխախոտի դեպքում, ծխախոտն էլ է մեծ չարիք մեր երկրում, որտեւ ինքը նախ շատ էժան է համեմատած երկրների, երկրորդը ամեն մի անկյունում դու կարող ես ծխախոտ տեսնել, ճիշտ է, մեր նոր օրենք հարեցին, որ փակում են, որ տեսանելիությունը պակասի, բայց միևնույն է, իր հասանելիությունը մնում է նույն մակարդակի վրա։ Ուրիշ երկրներում, ասենք, մի անգամ ես հիշում եմ Պորտուգալիայում ընկերս ծխում էր եւ մենք միասին գնացինք մեծ սուպերմարկետ, որպեսզի ինքը ծխախոտ գնի, եւ այդ սուպերմարկետը 3 կամ 2-3 հարկի վրա էր, երբ որ հարցրեցինք աշխատակցին որտեղ են ծխել, նա ծխում ասեց ground floor, այսինքն նկուղային հարկում, եւ գնացինք ամենաանկյուն տեղում, այնքան անհարմար տեղ էր այդ տեղը, որ երկար ժամանակ քայլում ես։ Դա ինձ թվում է արդեն բացասական բան է առաջացնում։ Հետո ինչպես տեսնում եք, դրսում էլ այստեղ էլ, որ օրինակ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես հիշում եմ, որ ծխող մարդկանց նկատմամբ յուրահատուկ վերաբերմունք կար, տեսակ ոնց որ ինչքան տգետ է այս մարդը, որ ծխում է իմանալով հանդերձ, թե ինչ հետևանք կարող է ունենալ ծխախոտը, կամ նրանց համար առանձնացված տեղերը շատ անհրապույր տեղեր էին, ասենք աղբարկղների մի քիչ ոչ հեռու, որտեղ հաճոտ լինի, իրանք պետքա շենքից դուրս գային, դրանք բոլորը մտածված են նրա համար, որ ստեղծեն այդ վերաբերմունքը մարդկանց մեջ, եւ այդ դրա շնորհիվ շատ երկրներում իսկապես պակասել է, հատկապես այդպես արևմտաեվրոպական երկրներում կա տենդենց, որ պակասում է ծխախոտը, բայց փոխարինվում է ուրիշ նոր փոխարինիչներով, որոնք չգինենք դերևս դրանք ինչ անցանկալի հետևանքների կարող են հանգեցնել։ Այստեղ բավականին թանկացրել են, բայց հիմնական տղամարդիկ գումար հացի փոխարեն կտան եւ ծխախոտ կգնան։ Նորից էլ ինքը շատ ավելի մատչելի է, եթե համեմատենք, ասենք Եվրոպայում մի տուփ սիգարետը 10 եվրոից է սկսում, փոքր 10 հատանոց, իսկ Հայաստանում 1.5-2 եվրոյով ամենայժան սիգարետը, ինչքան որ ես գիտեմ, 1 եվրոյով կարող ես անել, եթե համեմատենք։ Պարզ է, որ մեր աշխատավարձն էլ 10 անգամ պակաս է, բայց նորից էլ ինքը ակտիկաներից մեկը այն է, որ աստիճանաբար այնքան թանկ լինի, որ մարդիկ իսկապես կշռեն, դատեն, արդյոք ուզում են
այսքան փող ծախսեն, եթե կարող են դա ավելի լավ նպատակից առայցնել։ Հիմա որպես հոգեբան ինչ խորհուրդ կտաք նրանց, ովքեր որոշել են գնալ խաղալ, եւ այն ընտանիքներին, որտեղ կա արդեն խաղամոլ մարդ։ Գիտեք, շատ հետաքրքիր մի բան կա, թե ալկոհոլիզմի եւ թե խաղաղամոլության եւ նարկոմանիայի դեպքում, որպես կանոն իրենք գտնում են, որ երբ ուզենան կկարողանան կանգնեցնել այդ իրենց ներքուստ, եւ իսկապես իրենք դա ուզում են, որ ես հիմա ճիշտ է, այսօր էլ անեմ, սա վերջին անգամը, միուս անգամը չեմ անելու։ Ուրեմն այդ երբ որ մարդու մեջ արդեն առանց անհրաժեշտության առավոտյան արթնանում եմ, ինքը սկսում եմ մտածել, որտեղից փող ճարի, որ մի հատ էլ խաղադրույք կանի, այդ պարագային դա նշանակում է, որ խնդիրը սկսված է։ Եվ բազմաթիվ on-line հարթակներ կան, որտեղ կարող ես արագ-արագ տեստավորվել, նույնիսկ ռուսերենով, հայերենով, ես չգիտեմ, կա թե չէ, բայց անգլերեն, ռուսերեն վստահ եմ, որ կա, այնտեղ ուղղակի գնահատում են ձեր կախյալության աստիճանը, որպիսի դուք ամենասկզբից չմտածեք հոգեբանի մասին։ Իսկ այն դեպքերում ես կուզենայի, որ շրջապատի մարդ կան, որտեղ երբ որ ընտանիքում կա խաղամոլություն, մյուսները, ընտանիքի մյուս անդամները, ուզենք թե չուզենք, դառնում են նույնպես ինչ-որ բաներից կախված, ֆինանսական մախինացիաներ են լինում, բանկերից կախված, իրենք կոչվում են համակախյալներ։ Չնայած իրենք բան չեն արել այդ ընտանիքի ծնողը կամ եղբայրը, քույրը, կինը, ուրիշ հարազատները, բայց իրենք ստիպված են լինում ընտանիքով կամ հարազատներով կիսելու այս դժվարությունը, իրենց ուսերին երբեմն ավելի շատ պարտականություն է մնում, քան թե հենց խաղամոլի։ Ուրեմն ես այդ դեպքերում շատ կարևոր մի բան եմ ուզում ասել, որ ոչ թե պետք է անձնական վիրավորանք հասցնեք նրա անձը, պետք չի նսեմացնել, որովհետև դրանով դուք հեռացնում եք իրեն ձեզնից, եւ նա անգիտակցաբար ձեզ նորից պատժելու միտումով կարող է գնա խաղա։ Ավելի լավ է, որ դուք խոսեք նրա արարքի մասին, անձը հանգիստ թողեք, ոչ թե իրեն պետք է վիրավորել ասելով, որ դու անպատասխանատու ես, չես մտածում, այլ ասել, որ այդ խաղի մասին խոսեք, արարքների մասին, որտեղ սա վարքի խանգարում է, եւ դա անձնային խանգարում չէ, անձի խանգարումը ուրիշ բան է։ Մենք որպես կանոն ռեակցիաներ ենք տալիս, հուզական ռեակցիաներ, եւ դրանով իսկ կարող ենք ամրապնդել հիվանդագին սովորությունը, չնայած մեր նպատակ, ասենք թե առաջին անգամ ծխող պատանուն հայրը պատժելով կարող է իր մեջ ամրապնդի ծխելու ցանկությունը, պատանին ուզում է ինքնահաստատվի, եւ ինքը դրանից վիրավորվելով անգիտակցաբար պատժում է հորը նորից ծխելով կամ նորից դիմելով ալկոհոլի։ Մեր ունկնդիրների ես կուզենայի, որ ուշադիր լինեն, եւ գիտեք, բոլոր հարցերին միանգամից չենք կարող պատասխանել, բոլոր խաղամոլության կամ հիվանդագին սովորությունների դեպքերը շատ տարբեր են, բայց պետք է միանշանակ սկսել հոգեբանական միջամտությունից, եթե նույնիսկ դուք գործ ունեք մի անձի հետ, որը ինքը պատրաստ չի եւ գտնում է, որ ինքը հոգեբանական հարց չունի, ընտանիքը կարիք ունի հոգեբանական խորհրդատվության, որպեսզի ճիշտ կազմակերպի իր վերաբերմունքը, որովհետև սխալ կազմակերպելու դեպքում նա կարող է նաև ամրապնդել այդ հիվանդագին սովորությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար։ Մենք զրուցում էինք ինտրահոգեկան առողջության կենտրոնի ղեկավար Խաչատուր Գասպարյանի հետ։